Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանը, շնորհակալություն Լուսինե, որ ընդունեցիք իմ հրավերը եւ ես էլպես եմ հասկանում, որ ես ձեր սև ցուցակի մեջ չեմ մտնում։ Ինչ որ բաներ, որոնք, ինչպես ասում են, պայթեցնում են ինտերնետը, հա, ասենք, չգիտեմ, կիրակի օրը։ Հետո մի քիչ մոռացվում են եւ հետո ակտուալությունը կորում, ասենք, Լուսինեի գրառումը կիրակի օրը, հետո Վարչապետի ասուլիսը, Շիրխանյանի նամակը, չգիտեմ, Նազարբայևի հրաժարականը մի քիչ ավելի հետ է տանում, եւ ես ավելի ընդհանուր թեմաներից, եթե դեմ չեք սկսեմ, Վարչապետը ասուլիսի ժամանակ ասաց, որ եթե հիմա կայանային ընտրությունները, ապա իմ քայլը կստանալ ավելի շատ ձայներ, քան ստացել է դեկտեմբերի 9-ին։ Համաձայն եք։ Թույլ տվեք ոչ համաձայնվել, ոչ էլ հակառակը չհամաձայնել, որովհետև անկանխատեսելի են նման բաները, չես կարող իմանալ, բայց մի բան հաստատ կարող եմ ասել, որ այն պատկերը, որ արտացոլվում է Facebook-ում, իսկ մենք հիմնականում Facebook-ում ենք, հա, մեր ցավոք սրտի իհարկե, որովհետև աշխարհի զարգացած երկրներում ոչ քաղաքական գործիչները, ոչ վերլուծաբանները, ոչ էլ ինտելեկտուալ խավը ժողովրդի Facebook-ից որևիցե տեղեկություն չի ստանում եւ ավելի շատ նախընտրում են Twitter-ը կամ LinkedIn եւ այլ կայքեր։ Մենք դեռ շարունակում ենք Facebook-ի մասին խոսել եւ անընդհատ Facebook-ը դարձնել մեզ համար շատ կարեւոր մի բան։ Facebook-ում պատկերը լրիվ այլ է։ Հասարակ բան, նույն այսպես խնդիրներով Facebook-ում եփվելով, քննարկելով, տարբեր տեսակի եզրակացություններով անելով, հետո երբ դուրս ես գալիս տանից դուրս եւ քայլում ես փողոցում, շփվում ես մարդկանց հետ, բացարձակապես իրար հետ աղերսներ չունեցող երկու աշխարհներ։ Այսինքն վիրտուալ իրականությունը ավելի անդիմադիր է, այսպես ասած, քան իրական։ Գիտեք, ես այսօր նաև շատ կուզենայի, որպեսի մենք զրուցեինք եւ լրատվական դաշտի եւ վիրտուալ իրականության անդիմադիր լինելու մասին, որովհետեւ այնինչ մենք այսօր կոչում ենք անդիմադիր, իրականում դա անդիմադիր չէ։ Ես հարց էի բարձրացրել, մենք այստեղ նորից չքննարկենք, բազմիցս քննարկվեց բարձրացրած հարցիս ձևակերպման մասին կամ շտապողականության եւ մի խոսքով թերությունների մասին, բայց բուն խնդրին անդրադառնանք։ Տեսեք, ես բարձրացրել էի մի խնդիր, գուցե այդտեղ նաեւ մի քիչ նեղացնելով կամ վիրավորելով, այն քիչ թե շատ անկախ եւ դասական լրատվամիջոցներին, լրագրողներին, որոնք հիանալի տիրապետում են իրենց մասնագիտությանը, բայց դրան հաջորդող փաստորեն այս 4-5 օրը ցույց տվեց, որ ես հենց սրա մասին էի բարձրացնում։ Այսինքն, մենք դա կոչում ենք ընդդիմություն, մենք մարդուն վիրավորելը, փախարակելը, զրպարտելը, որևիցե նեգատիվ տրամադրություն ստեղծելը հասարակության շրջանում, մենք կոչում ենք ընդդիմություն։ Սա նոր է առաջացել։ Ոչ, սա նոր չի առաջացել, սա տևական աշխատանքի արդյունք է, տևական աշխատանքի, որովհետև ես 30 տարի չէի կարող պայքարել դրա դեմ, որովհետև փոքր էի շատ ավելի, բայց գոնե այն շրջանից, ինչ ես հայտնվել եմ եթերում, իհարկե հայտնվել եմ 1998 թվականին, դա այնքան էլ վեր մոտ անցյալում չէ, բայց վերջին 15-10 տարվա ընթացքում ես անընդհատ բարձրացրել եմ այս խնդիրը, որ այն քայլերը, որ մեր մեդիա դաշտում մենք ձեռնարկելու ենք, դա բերելու է անդառնալի հետևանքների։ Մենք այսօր ուղղակի քաղում ենք այդ կաթիլ ժողովրդին ոչ թե դաստիարակելու ճանապարով, այլ ճիշտ հակառակ ճանապարով տանելու արդյունքները, եւ մենք դեռ շատ երկար ենք քաղելու, այսինքն կտրուկ ինչ որ միջոց պետք էր ձեռնարկել, միջոցը ճիշտ էր թե սխալ, բայց հերթական անգամ ես դա ցույց եմ տալիս եւ մենք դրան կանդրադառնանք։ Բայց այնուամենայնիվ այլի ընդհանուր հարցերից սկսենք, հա, արդյոք դուք կարծում եք, որ դեկտեմբերի 9-ից հետո տեղի են ունեցել այնպիսի իրադարձություններ, որոնք ամրապնդել են ժողովրդի հավատը իմ քայլը խմբակցության, չգիտեմ, քաղաքացական պայմանագրի հանդեպ։ Ես չեմ կարող դա պնդել, բայց ես չեմ կարող պնդել նաև հակառակը, որ սասանել են այդ հավատը, եղած հավատը, որովհետև որքան էլ ասում են, այ, չգիտեմ, դուք այս ճանապարհով սխալ եք գնում, այստեղ ունեք բաց թողումներ, ես առանձնապես չեմ կարողանում հասկանալ, թե
ինչ ենք մենք արել, որպեսզի սասանենք այդ հավատը։ Այլ հարց է, որ հասարակությունը շատ ավելի մեծ ակնկալիքներ ուներ։ Չէ, այդ մեծ ակնկալիքները ես վստահ եմ, հավատում եմ, որ մենք իրականացնենք, բայց այդ ակնկալիքները տեղավորել էր ավելի սեղմ ժամկետներում եւ հույսեր էր կապում, որ հեղափոխությունից անմիջապես հետո շատ արագ, օրինակ, տնտեսությունը զարգացում է ապրելու, բոլոր այն խնդիրները, որոնք անլուծելի էին թվում, միանգամից լուծվելու են։ Այս առումով, այո, այդ սպասումները չեն արդարանում, բայց ասել, թե հիասթափություն է առաջանում, որովհետև հիմա երկիրը շատ ավելի վատ վիճակում է, քան մինչև հեղափոխությունը կամ իմ քայլի իշխանության գալը, այստեղ ես երևի թե կվիճեմ։ Կան արդյոք դժգոհություններ, որոնք օբյեկտիվ են, այսինքն մարդիկ տեղ ունեն դժգոհելու։ Գիտեք, շատ հեշտ է դա տեսնել, երբ դու նայում ես ընդհանուր լրատվական դաշտին եւ իմ ասած այդ քննադատական եւ ընդդիմադիր լրագրությանը, որովհետեւ ես կարծում եմ, որ լրագրությունը այնուամենայնիվ պիտի լինի անկախ եւ պիտի լինի օբյեկտիվ։ Եթե մենք այս պահին ամենից շատ քննարկում ենք իմ անձը, իմ քաղաքական էվոլյուցիան, որ ես ապրել եմ, չէ, չի մոռացվել, անընդհատ վերաբացվում է քաղաքական էվոլյուցիան, հաշվի չառնելով, որ քաղաքական առաջին քայլերը ես նոր եմ անում, հետևաբար դա ուղղակի մարդկային աճի եւ զարգացման ինչ որ մի ճանապարհ է, որ բոլորն էլ հիասթափվում են, ինչ որ բանի հավատում են եւ այլն, սա թողնենք, բայց ուզում եմ ասել, հաշվի առնելով միայն այդ հանգամանքը, որ ամենից բուրըն քննարկվում են այսպիսի թեմաները, դա արդեն խոսում է այն մասին, որ շատ լուրջ բաց թողումներ չկան, այլապես այդ բաց թողումների մասին կքննարկենք։ Եթե թողնենք մեդիան մի րոպեով եւ տեսնենք, ասենք, գրավատների եւ փոխանակման կետերի турքերը բարձրացնելու դեմ բողոքները, հա, այդ արդյոք այդ բողոքները օբյեկտիվ են, արդյոք մարդիկ իրավունք ունեն բողոքելու, որ իրենց турքերը 60 անգամ բարձրացնում են, թե դա կարծում եք էլի ընդդիմության կամ չգիտեմ նախկին իշխանության դավերն է։ Գիտեք, ես նման բաներին դեմ չեմ, երբ կոնկրետ հարց է բարձրանում, դուք ինչքան էլ շեղեք, ես պիտի վերադառնամ մեդիային, որովհետև մեդիան շատ կարևոր դերակատարում ունի, նայեք, իհարկե օբյեկտիվ բողոք կարող է լինել այն հասարակության այն շրջանակում փոքրիկ, որը որ կոնկրետ առնչվում է թեմայի հետ։ Հետևաբար, որևիցե բան, երբ կառավարությունը ասում է կամ կառավարությունը փորձում է անել, կառավարությունը չի կարող գիշեր, ցերեկ նստել, հատիկ, հատիկ բացատրել։ Ումն է այդ պարտականությունը։ Պարտականությունը իհարկե լրագրողներինն է, որոնք չպիտի պաշտպանեն կառավարությանը։ Պիտի բացեն, եթե ինքնուրույն բավարար չէ, պիտի բացեն հանրային քննարկման դաշտ։ Հա, հարկային օրենսգրքի փոփոխությունը բավականին լուրջ խնդիր է, որի շուրջ քննարկումները չեն ավարտվում, նույնիսկ խմբակցության ներսում չեն ավարտվում։ Դա նշանակում է, որ այնպես չի, որ այ այսպես պետք է արվի, անընդհատ դա քննարկվում է։ Դա նշանակում է, որ կարիք կա կողմնակի կարծիքի հետևությունների, հասարակության կարծիքը լսելու, որևիցե մեկը չի ասում պաշտպանեք մեզ, բայց բացեք այս հարցը, բարձրացրեք լրագրո, ամեն մեկը թող անի իր վերլուծությունը, մեկը ասի, որ այ այս որոշումը, որ ընդունվում է, շատ վատ է, մյուսը ասի, որ վատ է, որովհետև այ այսպես կլինի, կլինի, բայց նմանատիպ հարցերը սկսվում են եւ ավարտվում են, դե անխելք են, ոչ մի բան չեն կարողանում անել։ Ասածս այն է, որ եւ գրավատների թեման մենք կարող ենք օպտիմալացման խնդիրը, որը եւս շատ լուրջ խնդիր է։ Դուք կարծում եք, որ այն բավարար լուսաբանվել է արդեն, թե ոչ։ Դե դեռ շարունակում է լուսաբանել։ Ինչպես է դա։ Բայց ինչպես է լուսաբանվել։ Այո, եթե մարդիկ, ասենք, թե 10 հոգի, թե 10000 հոգի, կարևոր չի, հայտնվեն փողոցում կամ հայտնվեն, ասենք, առանց աշխատանքի, նրանք կարող են բողոքել։ Կարող են բողոքել, մենք էլ կարող ենք բողոքել, որ եթե մենք եկել ենք եւ ամեն մի աշխատատեղը մեզ համար թանկ է, մենք անընդհատ պայքարում ենք ամեն մի աշխատատեղ ավելացնելու համար, ուրեմն այստեղ նույնիսկ մեկ հոգու առանց աշխատանք մնալը իսկապես լուրջ խնդիր է եւ դա մեզ մտահոգում է, բայց հարցը այն աստիճան չի լուսաբանվել, կամ լուսաբանվել է սխալ տեսանկյունից, որ նույնիսկ չի խոսվում այն մասին, որ փուլային է սա լինելու եւ առաջին փուլում կրճատում ընդհանրապես չի լինելու, երկրորդ փուլում լինելու էր մոտավորապես մինչեւ 100, բայց դա չէր լինելու 100 հոգի, հա, մոտավորապես, այսինքն այնտեղ 40-ից 60 էր քննարկվում, հետո դարձավ 30, հետո դարձավ, այսինքն սա վերլուծության շրջանում է դեռ գտնվում, բայց չի լուսաբանվում նաեւ այդ, որ այդ մարդիկ, որոնք կրճատվելու են, չի ասվելու նրանց շնորհակալություն, ցտեսություն, այլ փորձվելու է հասկանալ այս մարդիկ ավելի արդյունավետ որ ոլորտում կարող են աշխատել, եւ դա լինելու է տեղափոխություն,
հաջորդ փուլը կլինի այն ժամանակ, երբ որ կստեղծվեն աշխատատեղեր եւ այդ մարդկանց կկարողանան այստեղ ասել, որ արդյունավետի ձեր աշխատանքը մենք կբերենք նոր մասնագետների, որպեսի ոլորտը զարգացնենք, բայց դուք նույնիսկ մի փոքր ավելի աշխատավարձով ձեզ առաջարկվում է գնալ այսինչ հաստատությունում։ Նման բաները չեն լուսաբանվում, հետեւաբար հերոստատիտողը լսել է մեկ լուսաբանում 10,000 հոգի։ Թե հիմա ուրիշ բան է լսում հերոստատիտողը, այս պահից լսում է այն, ինչ որ դուք բացատրում եք եւ ինչը կարծես թե ընդունելի է։ Գրառումներից մեկում դուք ասացիք, որ առանձին կանրադառնակ մշակույթի նախարարությունը, դա առանձին խնդիր է։ Հասնացել է այդ պահը, որ անդրադառնակ հիմա մի թեթև։ Չէ, եւ ես շատ հուսով եմ, որ այդ օրը չի գա, որպեսի լրագրողի էլի աշխատանքը կատարեմ ես։ Ու ես կարծում եմ ընդհանրապես այսուհետև ես որևիցե ոլորտի, որ ինձ չի վերաբերում, ուղղակի չեմ անդրադառնա։ Որպես պատգամավոր դու կարող ես անդրադառնալ։ Որպես պատգամավոր կանդրադառնամ, երբ որ վերջնական արդեն մեզ մոտ որոշումը կլինի, թե ով ինչպես պետք է աշխատի եւ որտեղ պետք ինչ ռազմավարություն ունի եւ ինչ հարցերով է առաջ գնալու։ Մշակույթի նախարարությունը բավականին լուրջ խնդիր է եւ դա նոր չառաջացավ այդ խնդիրը։ Այսինքն մենք սրա վերլուծությունն էլ չունենք, լրագրողների կողմից այս հարցի բարձրացումն էլ չունենք։ Մշակույթի նախարարություն բավականին մեծ կառույց, մշակութային որ խնդիրներն են բարձրացվել, քանի հոգի է աշխատում այդ մշակույթի նախարարությանը, ամեն մի աշխատող ինչ գործառույթ ունի, ինչով է զբաղվում, իմաստունի այս մարդկանց պահել, թե չունի այս մարդկանց պահել։ Ես թերևս պատրաստվում եմ մանրամասն անդրադառնալ այդ թեմաներին, որ արդեն համարում եմ ոչ ակտուալ եւ թույլ կտամ, որ երևի տարալուծվելու է այնուամենայնիվ նախարարությունը, թե չի տարալուծվում։ Սա եւս քննարկման փուլում է, ավելի հակված ենք նրան, որ տարալուծվելու բացարձակապես, միջալոց սա էլ է սխալ լուսաբանման արդյունք, այստեղ միավորման խնդիր է, այսինքն մշակույթի նախարարությունը ինքը շարունակում է գոյություն ունենալ, օրինակ Սփյուռքի նախարարությունը ըստ մինչև այս պահը քննարկումների արդեն վերափոխվում է, նախարարություն չի լինում, բայց մշակույթի նախարարությունը ուղղակի կծվում է կրթության եւ գիտության նախարարությանը, բայց սրանք էլ են քննարկելի առարկաներ, գիտեք, որ հանրությունը պիտի քննարկի, լրագրողները պիտի բարձրացնեն այդ հարցերը, ինչու կրթության եւ գիտության մշակույթի նախարարություն եւ ոչ կրթության եւ ներողություն, գիտությունն ու ռազմարդյունաբերությունը կամ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը, ինչու, օրինակ, սա հարց է, որ մենք անընդհատ քննարկում ենք։ Տեսեք, բայց այդ հարցերը չեն առաջանում որևիցե լրագրողի մոտ, այդ հարցերը չեն առաջանում հանրության մոտ, ինչու, որովհետև լրագրողի մոտ չեն առաջանում, լրագրողն է ստեղծում պահանջարկը, թե հանրությունը որ ուղղությամբ։ Տեսեք, սա խոսում ենք, ընկալվեց իմ ասածը այնպես, որ ես ավելի շատ ուզում եմ, որ մեզ բոլորը գովաբանեն, դրա կարիքը բնավ չկա, ճիշտ հակառակը, եթե դու իշխանությանը անընդհատ գովաբանես, այդ իշխանությունը ամենայն հավանականությամբ կլճանա եւ անելու ոչինչ չի ունենա, բայց որպեսի լինի առողջ երկխոսություն, դուք պիտի քննադատեք ինձ, ոչ թե վիրավորեք, ոչ թե իմ ամբողջ կյանքը այսպես հանեք, բերեք, ինչ որ բաներ նենգափոխեք, այլ դուք ինձ պետք է ասեք, որ ասեք դուք ինձ եք նայում, ես 36 տարի ոչ մեկին չեմ վիրավորել լրագրող աշխատելով։ Գիտեմ, դրա համար հանգիստ ձեզ եմ ասում։ Դուք պիտի ասեք Տիկին Բադալյան, գուցե լավ հարց եք բարձրացրել, բայց գիտեք, այս ձևակերպման մեջ դուք ունեք այս թերությունները։ Ես բնականաբար դա կընդունեմ եւ կգնամ աշխատելու, կուսումնասիրեմ այդ հարցի վրա, ինձ վրա եւ այլն։ Երկխոսությունը պիտի այսպես լինի, եթե հետ հեղափոխական Հայաստանում մենք մի խնդիր ունենք, այս պահին խնդիրը լավ եւ վատ, ճիշտ եւ սխալ դուրս գալը չի, եթե իրականում խոսենք։ Այս պահին խնդիրը բացված հնարավորությունն է միասին առաջ տանելու, բայց միասին դա չի նշանակում միացեք մեզ, մեզ գովեք, միասին գնանք։ Խնդիր կա, որ կարող ենք մենք չտեսնել, այս հատ ընդդիմությունը կարող է այդ խնդիրը տեսնել, ընդդիմությունը հարցը բարձրացնում է, մենք բոլորս քննարկում ենք, այդ առումով իմիջայլոց բավականին արդյունավետ է համագործակցությունը ազգային ժողովի ներսում ընդդիմության հետ, չի անցնում այդ սահմանները, բայց երբ լրագրությունը դիրքավորվում է որպես ընդդիմություն եւ փորձում է իրեն արդարացնել կեղծ լուրերը եւ տարբեր տեսակի տգեղ երևույթները ընդդիմության շղարշի ներքո, ես ուղղակի ուզում եմ բացատրել, որ դա չի ճիշտ է արդյոք սև ցուցակներ կազմելը։ Օրինակ ես անկեղծորեն ասեմ, ես ոչ բոլոր լրատվամիջոցներին հարցազրույց կտամ, որովհետև վստահ չեմ, պարզապես վստահ չեմ, որ նրանք ադեկվատ կներկայացնեն իմ հարցազրույցը, բայց ես մասնավոր անձ եմ։ Դուք պատգամավոր եք, տարբերություն կա, չէ՞։ Այո, կա տարբերություն, իսկապես կա, եւ ես դա ոչ մի անգամ չեմ հերքել, միշտ ընդունել եմ, որ
մի քիչ ներողամտաբար, ավելի շուտ ոչ թե ես խնդրում եմ հիմնականում մի քիչ ներողամտաբար մոտենալ, որովհետև գիտեք, մեր խմբակցությունը որտեղի միջայլոց ցանկացած պատգամավորի հետ, եթե դուք զրուցեք, դուք կհասկանաք, որ պատկերային չի, ինչ որ հիմնականում ներկայացվում է, բոլորի հետ էլ կարելի է շատ հետաքրքիր թեմաներից զրուցել, բավականին կարուցողական երկխոսություն ունենալ, բայց մենք չենք եկել քաղաքական դաշտից, մենք մեր քայլերը կատարում ենք, սկսում ենք քաղաքականության մեջ, բայց այդ քայլերն էլ հենց այնպես չեն առաջացել, այսինքն դա երկարատև, տարիներ շարունակ ակտիվիստական պայքարի ծանցումն է քաղաքական դաշտ, երբեմն իսկապես շատ դժվար է գիտակցել, որ դու այլևս ակտիվիստ չես, որ երբեմն դու նույնիսկ պայքարում ես քո քաղաքական թիմի սխալի դեմ լինելով այդ թիմի ներկայացուցիչ։ Սա բոլոր լրատվամիջոցներին պատգամավորը պետք է ոչ մեկին չպետք է մերժի հարցազրույց տալ։ Չէ, այս առումով թե պետք է ընդունի, չընդունի, տեսեք։ Պատգամավորը ինքը պիտի որոշի, թե, բայց այս առումով իհարկե չպիտի տեսակավորել, չպիտի ցուցակավորել, բայց եթե մենք սկսենք ընթացքում, պատգամավորը ինքը որոշի ում հետ ավելի կկարողանա այդ հարցազրույցը կազմակերպել և խնդիրները հասցնել հասարակությանը կամ քննարկման դնել, և միևնույն է, այդ ընտրողականությունը լինելու է։ Այլ բան է, երբ դու դրա մասին հայտարարում ես իհարկե, և այլ բան է, երբ դու ինքդ ընտրում ես, թե ինչպես կառուցել քո խոսքը, որովհետև սա նաև հակասում է խոսքի ազատություն հասկացությանը, որը մենք փորձում ենք ամեն կերպ ամրագրել մեր երկրում, բայց միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ թույլ տալ, որպեսի համընդհանուր ապատեղեկատվության մեջ նաև մաշվեն և գնան այն լրատվամիջոցները, այն լրագրողները, որոնք որ իրապես գործ են անում, որոնց տեսակետը քեզ համար շատ կարևոր է, և հասարակությունը աստիճանաբար դեղին մամուլի կողմն է անցնում, սա ինձ համար այնուամենայնիվ ցավալի է։ Եթե պատգամավորն ասում է, որ այսինչ 3-4 լրատվամիջոցները լավն են, իսկ մնացածը հիմա էլ եք ասում, դուք սխալ եք լուսաբանում, ճիշտ չեք անում և այլն, այսինքն մնացածը վատ են, սխալ են լուսաբանում, բնական չեք համարում, որ այդ մնացած, ուրեմն լրատվամիջոցները կնեղանան ներկայացումը, ի դեպ ինձ չի վերաբերում, կնեղանան, նրանց ընթերցողները նույնպես կնեղանան, կասեն այս պատգամավորը ջոգողություն ա դնում, իրավունք ունեն, և ունեն իրավունք, իրենք արտահայտեցին իրենց կարծիքը, ես փորձեցի ինչ որ կերպ մեղմացնել իրենց ցասումը, ներողություն խնդրել և այլն, որովհետև այստեղ գիտեք, եթե լուրջ ավելի փորձ կտրված ընդհանուր տրամադրությունից նայեք, երևի հուսով եմ կհասկանաք, որ մտադրությունը այդպեսին չէր, բոլորին վիրավորել, ուղղակի այդպես ստացվեց ինչ որ կերպ, բայց այնուամենայնիվ իհարկե իրավունք ունեն նեղանալ։ Երբ որ իշխանության ներկայացիչն է դա ասում, հա, կարող է առաջանալ այդպիսի կասկած, չնայած ես այդպիսի կասկած չունեմ, բայց կարող է առաջանալ այդպիսի կասկած, որ իշխանությունը այնուամենայնիվ որոշել է ունենալ յուրային լրատվամիջոցներ, իսկ մնացածին լավ աչքով չի նայելու և գուցե նրանց ինչ-որ տեղ նաև հետապնդելու է։ Գիտեք, կընդունեմ ձեր ասածը որպես բացարձակ ճշմարտություն այն դեպքում, եթե դա չլինի Facebook-յան գրառում, դա լինի խոսք, բանավոր, հայտարարություն, առավել ևս ելույթ ազգային ժողովում քաղաքական ամենաբարձր ամբիոնից, և այդ դեպքում ես կգամ քննարկման, բայց էլի բարձրացնելով իմ խնդիրը, որի համար ես պայքարում եմ, տեսեք, մեր երկրի, մեր այսօրվա հեռուստատեսության ամենահեղինակավոր ծրագրերից մեկում մենք շարունակում ենք քննարկել իմ Facebook-յան գրառումը, սա խնդիր է։ Մենք քննարկում ենք լրատվամիջոցների խնդիրները, որոնք կան, հա, իսկապես, և լրատվամիջոցները ոչ միայն Հայաստանում հակված են սկանդալների, և լրատվամիջոցների մի մասը ոչ միայն Հայաստանում, այլ միշտ և ամենուր հակված է անպայման կեղտ բռնել իշխանության վրա, օրինակ CNN-ը անպայման կեղտ է ուզում բռնել Թրամփի վրա, ինչ կա դրա մեջ։ Ասեմ, նույն CNN-ի և Թրամփի ու կոնգրեսականների խնդիրը, հենց առաջինը բարձրացրեցին դա, որ որևիցե կոնգրեսական երբեք իրավունք չեր ունենա արտահայտել ինչ-որ կարծիք կոնկրետ հեռուստաընկերության վերաբերյալ, և ընդվորում միայն Թրամփը չէ, այլ ԱՄՆ-ի բոլոր կոնգրեսականները կամ հիմնական այն կոնգրեսականները, որոնք որ խնդիր ունեն, պարտադիր
անում են այդ նույն բանը եւ այսինքն ես ուզում եմ ասեմ որ այս խնդիրը որի մասին խոսում ենք դա միայն հայաստանյան խնդիր չի մի քիչ մենք ուղակի առանձնահատկություն ունենք եթե թույլ տաք ես առանձնահատկությունը բացատրեմ ձեզ ամբողջ աշխարհում կա մամուլ եւ կա դեղին մամուլ այսինքն դրանք առանձնացված են չէ իրարից այնուամենայնիվ կա լրատվություն եւ կա դեղին մամուլ, այսպես ասեմ։ Հիմա դեղին մամուլը ինչու է ստեղծված, որովհետեւ միևնույն է ամբողջ հասարակությունը չի կարող դառնալ ինտելեկտուալ եւ չի կարող ամբողջ հասարակությունը ունենալ այնքան համբերություն եւ գիտելիք, որպեսի հասարակ բան եմ ասում, պարոն Շիրխանյանի նամակը կարդա ամբողջությամբ եւ դրանից հետեւություններ անի։ Դա հետաքրքիր չի հասարակ։ Ձանձրացնում է։ Ձանձրացնում է, այո, որովհետեւ նախ չի հասկանում ինչ է կատարվում, երկրորդ հայտքան ինչու պիտի կարդա եւ այլն։ Հասարակության այդպիսի խավի համար, որին պետք է զբաղեցնել, ստեղծվում է դեղին մամուլը։ Հասարակության մյուս շերտերի համար, որոնք միջազգային լեզվով ասած opinion maker են, կարծիք ստեղծող, ինչ որ բան փոխող, իրենց ոլորտում կայացող կամ ինչ որ գործ անող մարդկանց համար գոյություն ունի լրատվություն, գոյություն ունի մեդիա։ Հիմա իմ ասած խնդիրը այն է, որ դա աշխարհում կա, բոլոր հայտնի մարդիկ ինչի ասես չեն ենթարկվում, բայց երբ որ կա տարբերություն դեղին մամուլի եւ լրատվության միջեւ, դա կա։ Մեզ մոտ այս պահին ես շատ-շատ ցավում եմ, ինչու այս խնդիրները ես ինքս ինձ համար ստեղծեցի, նրա համար է, որ մեզ մոտ սկսում է դեղին մամուլը դառնալ թելադրող։ Դեղին մամուլն է գերակշռում։ Դրա մեծ ակտիվ քայլերի արդյունքում դասական մամուլը, դասական մեդիան կամ ստիպված է ինքն էլ վերածվել դեղին մամուլի կամ ուղակի կորել այդ ամբողջ աղբի մեջ։ Այս լավատեսական ուրեմն նոտայով թույլ տվեք ավարտել, շնորհակալություն Լուսին է։ Հեռանկարի տաղավարում մեր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Լուսին է Բադալյանը։